մի հայրենիք ունենա։ Այս հայրենիքը սաղինս է, բոլորինս է։ Կարանք վերջացնենք, գնանք կամեքս մեր տներ, չի որ մեզ հաճելի է։ Բայց հասկանում ենք, չէ՞ վտանգները, հասկանում ենք, որ այս երկիրը կանգնած է կատաստրոֆայի առաջ։ Ադրբեջանի զինվորը գալիս է ծաղրեմա, հայ սակրավորի, հայ սպային ծաղրեմա, ոստիկանի ծաղրեմա։ Մենակ այդ ժպիտի իրանց համար պիտի մահ արժենա, մահ, պիտի գետինը ճավի մտնեն մեջը։ Ոչ թե ադրբեջանց ու առաջ գլուխը կախի, գահկիրանցի զոհվածի ծնողին կամ հայնիքը պահող քաղաքացուն բռնի ծեր ենթարկի, մի հատ էլ իր այդ համբույրը։ Նա այդ մարդը կարա հայրենիք արժանապատվություն ունենա, հայրենիք պատիվ կարա ունենա, թե այդ ծամանը մենակ այդ մարդ կանցնա։ Ակրաս ձերծման աշխատանք են անում, դռները, դարպասները բացեմ, արդեն արևմտյան Ադրբեջանի լրատվամիջոց է բացվել։ Արևմտյան Ադրբեջանի լրատվամիջոց, արևմտյան Ադրբեջանի հավաքագրել են մարդկանց, որ կան իբրտե արևմտյան Ադրբեջան։ Տուր սերվիս են բացել։ Հա, ֆուտբոլային ակումբ են բացել։ Ինչ եք ուզում այ ժողովուրդ ջան։ Նորմալ է, հարց եմ տալիս եք, ես երբ ունեմ հաստամ, հետ իրանք չունեմ։ Ես եմ հարցերը որինատականներ։ Ես եկել եմ Աբուշից, Սամանամերց, Սամանամերց համայնքից եկել եմ, ուզում եմ հարցնամ, նորմալ է։ Դա նորմալ է, նորմալ երևույթ է։ Արցախի նշաձողի չացին, Արցախը հանձնեցի, հիմա էլ արցախցիների սպառնում են։ Դա բարոյական է, աշխատանքից կազատ են, ես կանեն, բա ասում էր հրապարակ ու մարդ հավաքվի, ես կթողեմ, կգնամ, ձերք ես կկտրեմ, ես ապօրինի գործողություններ չեմ անի։ Բայց ոչ էր 18 թվին մեկի քիթը չէր առնում, զոհվածի ծնողին գետին քաշտալով տանում են։